Պարոն Չարչյան, ինչպես հայտնի է ձեզ մեղադրանք էր առաջադրվել, ձեզ ազատ արձակեց դատարանը, ինչ կարող եք ասել մեղադրանքի առնչությամբ և ինչը ստիպեց մտնել քաղաքականություն մի մարդու, ով ըստ էության իր ամբողջ ժամանակի ընթացքում եղել է բժշկության մեջ? Լավ, հարցը երկու մասից է բաղկացած։ Նախ, մեղադրանքը առաջադրելը և մնացալ գործընթացները, դրանք իրավական գործընթացներ են, որոնք որ ես չեմ մեկնաբանում, կա դատարան, կա իրավագիտություն, իր հիմքերով, դրա վրա հիմնված իր հիմքերով և իր ուղղությունով այդ գործընթացը թող գնա։ Ես այդ գործընթացի հետ որևէ առնչություն կամ մեկնաբանություն կամ այլ բաներ չունեմ։ Ամենայն դեպս հիմա ասելու, դա իրավական գործընթաց է։ Իսկ այ երկրորդ հարցը շատ ավելի հետաքրքիր ու շատ ավելի լավ հարց էր։ Թվում էր, թե ես ամեն ինչ ունեմ, ես շատ կոմֆորտ զոնայում եմ ապրում, հա։ Ես մարդ եմ, որը որ իր կյանքի ընթացքում հասել է շատ լուրջ հաջողությունների, որը որ եզակիներից մեկն է Հայաստանում ամենայն դեպս բժշկագիտության մեջ, որ ստեղծել է մասնագիտական դպրոց, շկոլա, այդտեսեք ես էստեղ հիմա կանգնած ձեզ հետ զրուցում եմ, և իմ ստեղծած շկոլայում մի քանի վիրասրահներում վիրահատություններ են անում իմ աշակերտները։ Ես այն մարդն եմ, որ աշխարհի ամենահարուստ մարդն եմ, որտեղ ունեմ շատ լավ գենետիկա, ունեմ շատ բարձր ընտանեկան դաստիարակություն, շատ բարձր կրթություն, ունեմ սիրելի աշխատանք, ունեմ շատ սիրելի ընտանիք, հրաշալի զավակներ, որոնցից 4-ից 3-ը արդեն իրենց նպատակներին հասել են, արդեն կողմնորոշվել են կյանքում, իսկ մյուսը դեռ 11 տարեկան է, փոքր դու ստրես։ Հաճիկով գնում եմ աշխատանքի, հաճիկով վերադառնում եմ տուն, ունեմ իմ կոլեգաների, ընկերների և ժողովրդի սերն ու հարգանքն եմ վայելում, ու հանգարծ ես այդ ամեն ինչը թողեցի և մտա այլ դաշտ, որը որ ինձ համար խորթ է, որը որ ինձ համար տարբեր ջրախութերով լի է և ես չեմ կարողանում, ինչու համար հարց է առաջանում։ Ինչը ստիպեց ձեզ? Ամենայն դեպս ոչ ինձ համար, ես ամեն ինչ ունեմ ձեզ համար, հաջորդ սերունդների համար, ես պատասխանատվություն ունեմ մեր հաջորդ սերունդների նկատմամբ, և որպիսի ես միշտ այդ թեզը ասել եմ, ես երբ որ արդեն հավատքի մարդ եմ և երբ որ բարձրանամ բարձրալի մոտ Աստծո մոտ, ես գլխի կոր չկանգնեմ ներ առաջ, որ այն երկիրը, ինչ որ ես ժառանգեցի իմ ծնողներից, չկարողացա գոնե նույն որակով փոխանցել իմ սերունդներին։ Պարոն Չարչյան, դատավարության ընթացքում ասում էիք, որ դուք այդ ընթացքում կարող էիք լինել այսպես վիրահատարանում, մարդկանց կյանքեր փրկել, ինչով որ զբաղված եք եղել տարիներ շարունակ։ Հիմա այս պահին էլ դուք կարող էիք լինել վիրահատարանում և հերթական մարդու կյանքը փրկել, դա ավելի կարևոր չէ, քան խորհրդարանի աշխատանքը։ Ձեզ ով է ասում, որ ես չեմ լինելու վիրահատարանում, ես որպես ազգային ժողովի պատգամավոր իրանք ունեմ զբաղվելու գիտական և ուսումնական գործունեությամբ։ Բնականաբար որոշ քանակով կչառնալու են իմ վիրահատությունների քանակը, բայց ես ազատ ժամանակ եմ ունենալու այստեղ և աշխատանքից դուրս և երեկոյան ժամերին, որով որ խնդրում եմ չաղմկել, հա։ Ես ազատ ժամանակ եմ ունենալու այստեղ և աշխատանքից դուրս երեկոյան ժամերին ես զբաղվելու եմ իմ սիրած գործով։ Իմ էությունը ամբողջովին դա բժշկությունն է։ Եվ տեսեք նշանը, որ այսօր ես ազգային ժողովը մեկել բժշկի նշանով, հա, ես չեմ կարող ինքս ինձնից հեռանալ, ինքս ինձնից փախնել, ես զբաղվելու եմ իմ սիրած գործով, բայց զուգահեռ նաև զբաղվելու եմ այն գործով, որը որ ավելի մեծ օգուտ կարող է բերել մյուսներին, որտեղ որպես բժիշկ, երբ որ ես սովորական բժիշկ էի, մի վիրահատություն է անում, մի կյանք էի փրկում, հետո դարձա բաժնի վարիչ, բաժինը անում էր օրը 8 վիրահատություն, 8 կյանք էինք փրկում, հետո դարձա տնորեն, անում էր 40 վիրահատություն, օրը 40 կյանք էինք փրկում։ Հիմա մեր հասարակությունը վերջին ժամանակներում որոշակի թուլացել է, հիվանդացել է, իմ այստեղ գտնվելը այդ հասարակության բուժման նպատակով է։ Եվ մի բան էլ վստահ հաստատ ասենք, ֆիքսենք, որ ես երբեք քաղաքականությամբ չեմ զբաղվում, սա իմ ներողություն, ես երբեք քաղաքականությամբ չեմ զբաղվում, սա իմ քաղաքացիական
դիրքորոշումը եւ ոչ քաղաքական։ Խորհրդանից դուրս էլ կարող եք դա ծավալել պարտադիր էր պատգամավորի մանդատը։ Ոչ։ Քաղաքական մարմին է։ Այո, քաղաքական մարմին է։ Այո, քաղաքական մարմին է եւ ես զբաղվել եմ քաղաքական գործունեությամբ, բայց իմ էությունը քաղաքականությունը չէ։ Անչարչյան, հայտնի ձայնագրությունը երբ տարածվել էր, որտեղ դուք խոսում էիք ձեր աշխատակիցների հետ, շատերը որակեցին, որ սա հստակ ուղղորդում է եւ այդտեղից սկսվեց, այո, քրեական գործը։ Դուք չմեկնաբանենք քրեական գործը։ Ես չեմ ուզում նորից եմ կրկնում, չեմ ուզում անդրադառնալ դրան, դրանք իրավական process-ներ են, որոնք որ իրենց հունով պետք է գնան, եւ ես բնավ չեմ ուզում անդրադառնալ դրան։ Բայց դուք այնուամենայնիվ չեք համարում, որ դա ուղիղ ուղղորդում է ձեր աշխատակիցների։ Ես ձեզ 3 անգամ արդեն ասացի, որ այդ հարցը միայն իրավական դաշտում է եւ ես չեմ ուզում այդ հարցերին պատասխանել։ Իրավական դաշտում է ձեզ համար, թե այդտեղ նաեւ քաղաքական հետապնդման տարի։ Ես ձեզ նորից ասեցի, որ դա իրավական թիմակիցները ինչ ասում են, ինձ համար դա իրավական գործընթաց է, որը որ իր հունով ընդանում է։ Քաղաքական հետապնդում էլ չեք տեսնում։ Ես հիմա չեմ ուզում այդ հարցին պատասխանել։ Իսկ ինչպես եք պատկերացնում ձեր եւ իշխանության ներկայացուցիչների համագործակցությունը հաշվի առնելով նաեւ այն հանգամանքը, որ ձեր նկատմամբ մեղադրանք առաջադրեցին։ Գիտեք, ներելը դա Աստծո շնորհն է։ Ես չեմ կարող ներել, բայց ես կարող եմ արհամարել եւ մոռանալ այն, ինչ որ արվեց ինձ համար։ Հավատացեք, այդքան էլ հաճելի չէր մի ամիս գտնվել այն տարածքում, որտեղ քո կողքին իրապես հանցագործներ էին, հա, բայց նրանք էլ են մարդ, նրանք էլ են Աստծո արարած։ Ես չեմ կարող ասել, որ ես կներեմ դա, բայց ես հիմա մոռացության կմատնեմ դա, եւ քանի որ այստեղ ես եկել եմ, որպեսի կարողանամ առավելագույնս իմ գիտելիքները, իմ փորձը, իմ կարողությունները ներդնել Հայաստանի Հանրապետության, ներկայիս Հայաստանի Հանրապետության կայացման համակարգի, հիմնականում շեշտադրենք առողջապահական համակարգի կայացման ուղղությամբ, ես այն ամենը, ինչ որ իրապես, ոչ թե արտաքնապես, ոչ թե իր պայմանով, այլ բովանդակային օգուտ կբերի Հայաստանի Հանրապետությանը, օգուտ կբերի մեր երկրին, օգուտ կբերի մեր ժողովրդին, ես երկու ձեռքով կողջունեմ եւ բնականաբար կհամագործակցեմ, համագործակցեմ բոլոր այն ծրագրերին, որոնք որ կլինեն իշխան մեր երկրի։ Առողջապահության նախարարի պաշտոնակատար Անահիտ Ավանեսյանի աշխատանքը արդյոք գոհացնում է, հատկապես վերջին շրջանի որոշումները, թե կորոնավիրուսի դեմ պայքարի պատասխանները։ Այդ հարցերի պատասխանները դուք հետագայում ընթացքում կսկսեք կստանաք։ Չարչյան, այսօր ազգային ժողովի առաջին նիստն էր, ու դիմությունից ավելի շատ մարդիկ սպասում էին հավանաբար, այսպես բովանդակային ամենակարևոր հարցերի տեսլականները ու ցույցները, թե ինչպիսի պետք է լինել կոնկրետ Արցախյան խնդրի հետ կապված սահմանները։ Մենք դրան դեռ կհասնենք, դեռ շատ կհասնենք մենք դրան։ Մենք դրան դեռ կհասնենք, մենք դեռ չենք հասել այն աստիճանին, որ այդ բոլոր հարցերը քննարկենք։ Բնականաբար մեր արսենալում, մեր զորանոցում այդ բոլոր հարցերը կան, բնականաբար այդ բոլոր խնդիրները մեզ մոտ քննարկվել են, եւ ընդդիմության այս մեր Հայաստան Դաշնքի այն անձիկ, ովքեր որ ավելի մասնակիտացված են այդ ուղությամբ, դրան դեռ կանդրադառնան։ Իսկ խմբակցությունում քննարկումներ ունեցել եք, օրինակ, որ հանձնաժողովում կուզենաք նախագահությունը վերցնել։ Գիտեք, եկեք ես այդ հարցին չպատասխանեմ, մի փոքրիկ համբերեք կտեսնեք։ Լավ, եթե ոչ։ Համարված պատգամավորներ կան, նրանց նկատմամբ գործնել եք իրավական դիրույթում դիտարկում։ Դուք ինձ պրովոկացիա եք անում, ես չեմ ուզում ձեր հարցին պատասխանել։ Դա, գիտեք, ճիշտ են ասում, որովհետև բացի իրավական եւ քաղաքականից գոյություն ունի նաեւ պրոցեսուալ։ Բացի իրավականից եւ քաղաքականից գոյություն ունի նաեւ պրոցեսուալ գործընթացային, գործակարգային խնդիրներ։ Ինչպես ենք պատկերացնում, երբ որ ազգային ժողովի պատգամավորը առաջին իստին ներկա չի գտնվում, որովհետև կալանավորված է, դա աբսուրդ է, դա անպատկերացնելի բան է։ Դա միայն
Ես ազգային ժողովում երևի հնարավոր է լինի։ Ցավոք սրտի չունենք։ Ես իմ հարցը որ տվեցի, դուք լսեցիք երևի իմ հարցը։ Իմ հարցը վերաբերում էր նաև նրանց բոլոր 4-ի, ոչ թե 2-ի առողջական վիճակին։ Համենայն դեպս Մխիթարին, ես գիտեմ, որ Մխիթարը, հաստատ գիտեմ, Մխիթարը գտնվում է Վարդաշեն քրեակատարողական հիմնարկի բուժան մասում։ Ինչից գիտեմ, որտեվ հանդիպել եմ իրեն այնտեղ, հա, երբ որ մեզ տանում էին, մեր մոտ եկել էին մեր փաստաբանները, ճանապարհին հանդիպել եմ Մխիթար հետ, բայց ինչ վիճակում են նրանք, ինչ առողջական խնդիրներ ունեն, ինչպես կարելի է նրանց զորակցել, օգնել, ինչպես կարելի նրանց ամենատարական մարդու իրավունքը տալ, առողջության իրավունքը տալ, ես դեռ որոշակի պատկերացումներ չունեմ, ցավոք չունեմ։ Դե Աննա Գրիգորյանը որպես ազգային ժողովի պատգամավոր 7-րդ գումարտան ազգային ժողովի փորձել էր տեսակցել, բայց նրան արգելել էին։ Եթե ամեն դեպքում ընթացք չդրվի իշխանության կողմից, ձեր բողոքը չգիտեմ, չեմ կարող ասել։